Ողջույն սիրելիներս, հիմա եկել ենք սուպերմարկետ մի քանի գնումներ կատարելու։ Դուք էլ կգաք մեզ հետ։ Հիմա կվերցնեմ շշալցված ջուր, այստեղ չենք օգտվում ծորակներից, քանի որ այնտեղի ջուրը խմելի չի։ Վերցնում ենք այսպիսի շշալցված ջրեր, ասեմ, որ կա ջրերի բազում տեսականի։ Ահա եւ ֆրանսիական բագետները, ինչպես տեսնում եք, կրկին բազում տեսականի մի շարք ընտրություն։ Հիմա վերցնեմ մի քանիսը։ Այս հացերից 3-ը վերցնելուց 1-ը ստանում եք անվճար։ Սրանք պանրահացեր են բեկունով, անչափ համեղ են։ Եթե տուփերի վրա նկատեք այս կարմիր պիտակ, ուրեմն այն զեղչված է։ Ահա եւ ֆրանսիական կրուասանները շատ համեղ են, բայց ես նախընտրում եմ վերցնել միակամից խմորեղենի խանութից տաք վիճակում։ Սրանք պատրաստի սուպեր են, սա սոխով և կարտոֆիլնել է, իսկ մյուսը բանջարեղենային, շատ համեղ են և արագ, հատկապես ցուրտ եղանակներին շատ հարմար մի բան։ Հիմա կվերցնեմ նաև հատակ լվանալու միջոց։ Հիմա սուպերմարկետից դուրս եմ եկել և եկել եմ միրգ ու բանջարեղենի խանութ, որպեսզի միասին գնենք կանաչի։ Այստեղ կանաչիները այդքան էլ շքեղ չեն, ինչպես որ Հայաստանում, բայց բավարարվում ենք նրանով, ինչը որ ունենք։ Կվերցնեմ համեմ, ահա, սամիտ և մաղադանոս։ Այստեղ կա մաղադանոսի մի քանի տեսակ, ահա, այսպես, բայց տերևները շատ կոպիտ են, ես այդքան էլ չեմ հավանում։ Կվերցնեմ այս մյուսից։
Այս հազարի մեծությանը նայեք, շատ մեծ է, կա բազում տեսականի հազարի և դեռ սա ամենը չէ։ Իսկ այստեղ գունային գեղեցիկ գամա։ Սա կոչվում է աղցի շոլ, շատ են օգտագործ են ֆրանսիացիներ, ասեն, որ շատ օգտակար, չնայած ես այդ քան էլ չեմ սիրում, այն շոգ է խաշում են, նրա տերևները պապկում և բացվում է։ Իսկ սա ծնեբեկ է, անպայման մի օր միասին կպատրաստենք, տեսալովակներից մեկում պատրաստում եմ բեկոնով շատ համեղ է լինում։ Իսկ սրանք դդմիկներ են, ասեք, որ շատ գեղեցիկ են։ Վերջ գնացինք տուն։ Ես ես արդեն տանն եմ, միասին գնեցինք վերջացրեցինք ահա այս կանաչ հեղենը, ամբողջը լվացել պատրաստել է, որպեսի պատրաստենք աղցան։ Պատրաստել ենք սպիտակ հատիկ լոբով, ահա այսպեսի խաշված սպիտակ հատիկ լոբի և բազուկով աղցան։ Ես ամբողջը արդեն խաշել, կտրատել եմ, անրաժեշտ է լինելու բազուկ, լոբին, ինչպես որ ասացի քիչ առաջ, և թթու վարում, հիմա կտրատենք նախ վարումները, քանի որ մնացած մեր բոլոր բաղադրիչները արդեն պատրաստի են։ Օգտագործենք ինչպես նաև բուսայող, մի փոքր սևտատեղ, բնականաբար աղ, հիմա մոտ վերեմ աղցանամանը, որպեսի երևա։ Սիրելիներս, աղցանը ամբողջությամբ պատրաստ է, հիմա կավելացնենք համեմունքները, օգտագործում եմ ծովի աղ, ավելացնենք, հուսայող, և սև տակտեղի փոշի։ Խառնենք և կմատուցենք։ Այ է վերցրելիներս, աղցանը պատրաստ է առանց թթվասերի, առանց մայունեզի, շատ օգտակար աղցան։ Իսկ բազուկի օգտակարությունների մասին կարծում եմ գիտենք բոլորս, անպայման դուք էլ փորձեք, պատրաստեք և կիսվեք ձեր կարծիքներով։ Այսքանով կավարտեմ նաև այսօրվա վլոգս, իսկ դուք մեկնաբանությունների հատվածում գրեք, արդյոք հավանում եք նման ֆորմատով տեսահոլովակները, թե ոչ, ցտեսություն։